ձեռք բերեք անելիք բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։ Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն եւ միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Ողջույն, Փաստորեն Էլի հանդիպեցինք ժողովրդական երգիչ նախագծի օրագրում։ Արդեն 9-րդ գալա համերգը եղավ։ Ամփոփենք համերգը եւ կատարումները։ Գնացինք։ Միացած են։ Սա հայ մշակույթի պահպանման հայրենանվեր ու առաքինի գործ է։ Այդ արդի պիտի Շանթ հեռուստաընկերությանը հայտնեմ երախտիքս եւ ժողովրդական երգիչ նախագծի կազմակերպիչներին։ Շնորհավորում եմ իմ ընկերներին, ես ձեզ շատ սիրում եմ, քվեարկեք բոլորի օգտին, անաչառ եղեք։ Արման շատ էր ուզում երգել հին ֆայտոն երգը եւ այդպես էլ չստացվեց համերգի ժամանակ, ծրագրից դուրս մնաց։ Կուզես հիմա երգել։ Իհարկե, ճիշտ է, չի երգեց այս անգամ, բայց եզրափակիչում երգելու եմ անպայման, որովհետեւ այդ երգը, չգիտեմ, ծանոթ չէր ինձ, բայց մի անգամից սիրահարվեց այդ երգին, դարձավ իմ մի մասնիկը, ասենց ասած, շատ սիրեց այդ երգը։ Հիմա երգը Հին ֆայտոնով կանցնեմ նորից իմ մանկության հին թաղերով, սիրտս լցված քո կարոտից, լցված անուշ տաղերով։ Լինելով ճավախցի ու երգելով ճավախքի նվիրված թեմայով, շատ ավելի մեծ պատասխանատվություններ։ Ժավախքում եւս հերարցակվում է Ժանդերուս տալիկը եւ այս մշակութային հաղորդումը ժավախներին ոգևորում է։ Ամենալավ հայրենասիրական երգերից էր, չնայած որ այդքան շատ տարածված չի, շատ լսված չի, բայց ինքն շատ դուր եկա, ճիշտ ասած ես էլ առաջ անգամ եմ լսում, բայց շատ լավն էր։ Երկը ճիշտ ասած ավելի բեմի վրա ավելի ազատ զգացի, ավելի երգով զգացի, կամ փորձեն չէ կարող այդ պաթետիկան ասել, բայց բեմի վրա ոնց որ նորմալ էր։ Երկու երգն էլ շատ հավեսով եմ երգել, շատ սիրով, շատ մեծ սիրով եմ երգել, զգալով եմ երգել։ Երբևիցե ջիվանի չէի երգել, առաջի անգամ էր իմ կյանքում, որ ես երգեցի ջիվանի։ Շատ սիրում եմ նրա բարձր արվեստը ու երգեցի շատ հիանալի, երգեցիկ։ Ես քեզ տեսամ էլ չայգու, առավոտ շատ վատ էի, բայց դուրս եկա բեմ ու մոռացա ամեն ինչ ու կարծում եմ կարողացա տեղ հասցնել երգը, չգիտեմ։ Երգը բուժում է, Փաստորեն։ Իհարկե, իհարկե, եթե մի բանը սիրելով ես անում, բուժում է։ Ինչ վերաբերում եմ մյուս երգին, Լեռներ հայրենի, մեր Անգուլյանի շատ գեղեցիկ երգեր, այդ պահին մեր լեռները զգացին ինքան հաճելի պահի, ճիշտ ասած, ըստ իմ հերստատ դողն էլ է պահակը զգա, ուղղակի հիշեցի մանկությունս, հիշեցի ոնց էի են գյուղի են պարս հաճելի միջավայրում են ոնց էր բարերի մեջ կագատներից ամբերն են սահել, կարների հոտն է իշնում ու նման պահեր, մտքս մեջ ճիշտ ասած այդ պահին ամբողջ անցավ իմ գյուղներ, իմ հայրենիքներ,
Ես կարելի ասել ես երկու ամերկի ինձ համար նվիրված է ճավախքի օդն է, ճավախքի բնություններ, որի մեջ խոսում էր։ Այդ երկու ամերկում էլ ես զգացին դեղի կարոտը, իսկապես շատ եմ կարոտել, սիրելի ճավախցիներ ձեզ էլ են շատ կարոտել, սովեմ շուտով կտեսնենք։ Իսկ կոմպոստորական երկերից մեծ կոմպոստոր Վլադիլեն Բալյանի երկը երկեցի, Չարենցի խոսկերով ամեն տեսակ երկ երկեցի, այդ երկը շատ սիրեցի ու նորից մեծ բերկրանքով եմ երկել, ամբողջովին երկի մեջ էի։ Ես մի կոգործս էր չորացել, աշխատում էի հանկարծ ինչ-որ ֆաշեր կամ X չլինի, նորմալ ստացվեց, շատ լավ էր ամեն ինչ, ընդհանուր մտնոլորտը, ընդհանուր համերգն էր շատ լավ, ես լսում էի բոլորին։ Շնորհավորում եմ մեր հերթական համերգի հետ կապված։ Էլի լավ բաներ պետք է ասեմ, ի ուրախություն ինձ, այս համերգին էլ դուք բոլորդ շատ գեղեցիկ երգել եք, և այդպես հատուկ ինչ-որ նկատողություններ չունեմ ոչ մեկիդ։ Սա մեր հերթական հաղթանակն էր, և էֆիրով եմ տեսել համերգը երեկ, և գիշերը նստել եմ, և շատ մանրամասն նայել եմ ինտերնետով, ու ապրել եմ շատ գեղեցիկ հուզմունքի պահեր, ինչի համար, որ ես ամեն համերգից հետո համոզվում եմ, որ այն ինչ-որ մենք անում ենք էստեղ, անտեղի չէ այդ աշխատանքը, որը ինձ մեծ ուժ է տալիս, անկեղծ եմ ասում, ու ուրախ եմ բոլորիդ համար, էլի պետք է կրկնվեմ, որ մենք հետաքրքիր համերգներ ենք ունենում, և մեր հետագա համերգի հետաքրությունը որոշակի օրեն ընկնում է յուրաքանչյուր մասնակցի բացակայության դեպքում, որտեվ բոլորդ առանձին-առանձին գույներ եք, և բնականաբար, երբ որ ծիածանից մի գույն պակասի, այդ ծիածանը այդքան էլ հետաքրքիր չի լինի։ Ընդամենը 4 մասնակից է մնացել նախագծում, որոնցից մեկն էլ հեռացավ 3. Դիտենք, թե ինչ էր կատարվում քվեարկության ամփոփումից առաջ և հետո։ Եվա, ինչպես ես հանգստյան օրերին ինչպես ես անցկացրել։ Լավ եմ, շատ լավ եմ։ Հանգստյան օրերին չեմ հանգստացել, աշխատել ենք բոլորս, շանթում ենք եղել, համերգը 3, համերգի սկիզբը դիտել եմ շանթում, որտեղ փորձի էինք։ Այդպես, չնայած հաճելի աշխատանք է, չեմ դժգոհում, դա էլ հանգիստ չի, բայց կարող եմ ասել, որ դրանից չեմ նեղվում ու չեմ հոգնում, կարևորը մեր սիրած գործով ենք զբաղվում։ Քվեարկել ես բոլորին, բոլորին քվեարկել եմ, թե էլեկտրոնային հասցեով, թե հեռախոսներից։ Բոլոր համերգներին և քվեարկությունների ամփոփման օրերին այստեղ ես լինում, ում ես ոգևորում։ Բոլորին էլ ոգևորում եմ, որովհետև բոլորին էլ շատ սիրում եմ անկեղծ։ Իրոք չեմ ուզենա, որ ոչ մեկ դուրս գա, որովհետև ես էլ եմ լցվում, ես էլ եմ ուզում իրանց փոխարեն, անկեղծ չեմ ուզենա, ոչ մեկ դուրս գա։ Իսկ ով ես ուզում, որ հաղթի։ Անկեղծ, որ ասեմ, ով էլ որ հաղթի, շատ ուրախ կլինեմ։ Իրոք չգիտեմ կարա ասեմ, էլ ես ոչ մեկի մեջ տարբերություն չեմ դնում։ Ուզում ես տուն գնալ։ Ոչ, թող մնամ նախագծում ու ամբողջ օրը, անգամ պատրաստ եմ էստեղ գիշերել շանթում։ Բոլոր քվեարկողներիս ծանոթ և անծանոթ ողջունում եմ, ուզում եմ ասել, ես ձեզ բոլորին շատ սիրում եմ, իմացեք, որ անչափ շնորհակալ եմ, որ իմ հետ եք, իմ կողքին եք։ Իսկ դու չես ուզում վերադառնալ ճավախք։ Այ ուզելը որներ ինքան բան գուզեի, թե շատ եմ ուզում, բայց
մտածում էի նախագծից հետո կարողանամ գնալ, բայց նախագծից հետո արդեն դասերը սկսվեց, աշխատանքային պրոցեսը սկսվեց, ու չի գրեմ, ամեն դեպքում կփորձեմ գոնե մի երկու օր ժամանակ գտնել գնալ, իսկապես շատ եմ կարոցի։ Վանաձորից քեզ տուն չեն կանչում արդեն, Մոնիկա։ Տուն չեն կանչում, բայց հարցնում են, երբ ես գալու, հատկապես կուրսեցիներս, այսօր էլի զանգել են, ասում են, երբ ես գալու, կարոտել ենք։ Իսկ դու ինչ կասես նախագծից դուրս գալու մասին այսօրվա, ինչպես ես տրամադրված։ Շատ նորմալ, ես ուզում եմ մի բան ասել, որ ես նախագծում լինելով 14 հոգու մեջ, դա արդեն հաղթանակա բոլորի համար։ Եվ մի փուլ էսկոմ, մի փուլ ենքոմ, կարծում եմ, այդքան էական չի։ Չեմ մտածում, ավելի ճիշտ աշխատում եմ չմտածեմ, որտեվ այդ ավելորդ լարվածությունը խանգարելու է ինձ։ Դասերը սկսվում են, ինչ ես անելու, ինչպես ես համատեղելու։ Համատեղը միշտ էլ համատեղությամբ հայերին այդ սովորելու ուսման պրոցեսը։ Ես անգամ էլ կարծում եմ, ես կաշխատեմ Էլեն Արոնց շատ գնալ դասերին, համեր դասախոսներին կխնդրեմ որոշակի առումով հասկանադրության մեջ մտնել։ Իսկ դու ինչպես ես համատեղելու դասերդ և նախագիծը։ Չեմ գնալու Վանաձոր, արդեն զգուշացրել եմ, կվերջանա ու կգնամ, ինձ թվում է 20 օր մոտավորապես չեմ գնա։ Քեզ խանգարող հանգամանք կարծես թե չկա սեպտեմբեր ամսվա հետ կապված։ Չէ, խանգարող հանգամանք չկա ինձ, նորմալ է ամեն ինչ, հանգիստ, սպասում ենք արդյունքներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր իմ համար քվեարկել են, շնորհակալ եմ շատ, ձեր քվեն է, որ ես ես նախագծում եմ մինչև հիմա։ Մավար և Մոնիկա, ձեզանից մեկը լքում է նախագիծը, ասեմ, որ նրա անունը սկսում է Մ-ով, Մավար, դու արեցիր ամեն ինչ, որպեսի ջավախցիները հպարտանան քեզանով, բայց պետք է անես ավելին կիսաեզրափակիչ փուլում։ Դու մնում ես նախագծում և Մոնիկան ցավով սրտի լքում է նախագիծը։ Դեպս էլի լարված է իրենց համարով է դուրս գալու, անկեղծ եմ ասում, ով էլ դուս ա գալիս, բոլորիս մեջ ես ինչ-որ մի բան կոտրվում է ամեն անգամ, էլի։ Այս երաշտական լեզուտ ինչով է բացատրվում, շատ հուզված ես դրա համար։ Երևի շատ հուզված եմ, միշտ հուզվում եմ երկու շաբթի օրերին, գնում եմ տուն, մանավանդ վտանգավոր գոտիներից հետո գնում եմ տուն, պարկում եմ, ջերմություն եմ ունենում, գլխացավ եմ ունենում, ես էլ չէի պատկերացնում, որ այդքան ծանր պիտի իմ վրա ազդի, բայց փաստորեն շատ վատ եմ տանում, հետո հաջորդ օրը գալիս եմ, բեմ եմ բարձրանում, համերգի նկարահանման օրն է, երգում եմ և ոչ մեկ չի իմանում, որ ես մի օր առաջ հիվանդ պարկած էի։ Հիմա արդեն իմացան պաստորեն։ Հիմա իմացան, հա, լավա որուշ իմացան, չէի ուզի, որ իմանային, որովհետև դա իմ խնդիրն է, ոչ մեկ մեղավոր չի, որ ես ծանր եմ տանում, եթե ես բեմ եմ բարձրանում, պիտի հավաքվեմ և ուժերիս ներածին չափով երգեմ։ Պետք է հիմա միայն շնորհակալություններ, այս ասեմ 100,000 անգամ շնորհակալություն ընկեր Արտեմին, խորը շնորհակալություն, շատ, չգիտեմ, ընկեր Մխիթարին, բոլորին, նրանց, ովքեր ինձ քվեարկեցին, ովքեր ինձ սիրում են, ովքեր, ոնց ասեմ, ովքեր այն ամեն ինչին շոր ցույց են տալիս, անկեղծ էր, մի խոսքով շատ շնորհակալ եմ բոլորին, ծնողներիս, բարեկամներիս, Շանթ հեռուստաընկերությանը, մի միայն շնորհակալության խոսքեր են։ Ես կարոտելու։ Ընկերներիս, ընկեր Արտեմիս, բոլորին։ Դե ինչ, այսօր այսքանը, քվեարկեք ձեր սիրելի մասնակցի օգտին, իսկ մենք հանդիպենք հաջորդ օրագրում, այսքանը։
ձեռք բերեք Անելիք Բանկի ցանկացած քարտ եւ գնումներ կատարելիս ստացեք մինչեւ 50% զեղչ Հայաստանի ավելի քան 400 լավագույն խանութներում եւ մինչեւ 20% զեղչ գործող զեղչերին շուրջ 200 առևտրային կետերում։